Մեկնարկի ժամկետների փոփոխությամբ 2022-ին նախատեսված փողոցաշինական լայնածավալ ծրագիրը անցած տարվա 2023-ի մայիսին սկսվեց հաղթանակի պողոտայից։ Հիմնանորոգումը անավարտ մայթերով մեկ շերտ ասֆալտով մնաց։ Այս աշխատանքներն հիմա են շարունակում։ Պողոտայի աջ ու ձախ կողմերում ասֆալտի երկրորդ շերտ է արվում։ Ասֆալտապատման գործը հասել է Շուկայամերձ տարածքին։ Երկու շերտով է ասֆալտը իրականացվում, նախատեսված է 6 սանտիմետր ներքևի շերտը և 4 սանտիմետր վերևի շերտը։ Եվ դուք հիմա հասկանալու եք, այստեղ 4 չէ, 6 սանտիմետրից ավել է ստացվել արդեն։ Շինընկերության տեխնիկական հսկիչը աշխատանքների կազմակերպման հարցում շատ ու շատ խնդիրների է հանդիպում։ Շինարարության ընթացքին խանգարող պատճառները մեկը կամ երկուսը չեն։ Այն որ աշխատանքների թեժ ընթացքին ասֆալտապատման ժամանակ փողոցը մնում է բոլոր տրանսպորտային միջոցների համար բաց երթևեկությամբ արդեն խնդիր է։ Հիմա դուք տեսեք, ասֆալտապատման աշխատանքներ է կատարում։ Փողոցների փակելու իրավասությունը դա ճանապարհային ոստիկանության քաղաքապետարանի հետ համատեղ գործունեությունն է, որպեսզի թարմ ասֆալտի վրայով, քիչ առաջ որ չզգուշացնեին, թարմ ասֆալտի վրայով կանցնել մեքենա։ Սրա վրայով դեռևս չի կարելի մեքենա անցնել, մինչև ինքը ձեր պետք է ամրությունը։ Բանուկ հատվածը խնդիրները շատ են, բնական է, շինարարը կունենա իր դժգոհությունը, բայց չեն կարող այդ փողոցը փակվել ամբողջությամբ, ինչ որ ժամանակ, որը բերի ավելի վատ վիճակի երթևեկության հետ կապված, այնպես որ փորձում ենք համատեղ աշխատել։ Փողոցը կենտրոնական է ու խիստ ինտենսիվ երթևեկության, որ նորից փակ պահել քաղաքապետի տեղակալը դժվար է համարում։ Հիշեցնեք, մի քանի ամիս հաղթանակի պողոտան փակվեց շինարարության մեկնարկի ընթացքում։ Հիմա փողոցում նոր ասֆալտի վրայով անարգել երթևեկություն է։ Աշխատանքների կազմակերպմանը խանգարում է նաև մայթերին տեղադրված տնակները, որոնց ապամոնտաժումը շինարարի մինչև բուն շինարարության մեկնարկներ արվելու։ Նույնիսկ մեկ տնակի տեղահանությունը հետաձգում է գործը։ Շատ են խանգարել նաև տաղավարները, սպեսսաց տաղավարները, որոնք դեռևս ապամոնտաժված չեն։ Կիսատ պրատ այդ նույն գործունեությամբ են զբաղվում, արդեն 15 օրից ավելի է, սակայն ապամոնտաժված չեն, էլի խանգարում են շինարարական աշխատանքները։ Այգու ներսում էլ ապամոնտաժված տաղավարների տարածքներում մնացած շինախտն է խնդիր, թեև կարելի ասել ծրագրին այնքան էլ չի առնչվում։ Հիշեցնենք, որ այգու բարեկարգում նորոգում այս ծրագրում չկա, միայն ցակապատերն են փոխելու, իսկ այն խոսակցությունները, թե այգին արդեն ունի նոր վարձակալ, քաղաքապետի տեղակալը չի հաստատում, նշելով, թե քննարկումներ չկան։ Նախագծման խնդիր է եղել, նախագծման նախաշխային փաստաթղթում թերությունները ներդրել, դիմել ենք, որպեսզի ավելացում կատարեն հետևյալ աշխատանքները, մեզ չեն մերժե, այդ աշխատանքները պետք է կատարվեն, մնացել է մեկ տաղավար, տաղավարն էլ դուրս կա և արդեն շինարարի աճը կկարողանա աշխատել։ Մոտ 40 տաղավար է ապամոնտաժվել, էլի կանքանդման ենթակա տաղավարներ, կարծես լուծվել է Շուկայամերձ հատվածում առևտրո զբաղվողների հարցը, նրանք տեղափոխվել են կենտրոնական շուկայի տարածք, բայց շինարարը վստահ չէ, որ այդ վաճառականները կրկին չեն վերադառնա, սա խոչընդոտ կդառնա մայթերի նորոգմանը։ Շուկայի դիմացի մայթը, որ մշտապես փողոցային առևտրո զբաղվողները իրենց գործն են իրականացնում, չես կարող տեղաշարժել, նույնիսկ քաղաքապետարանից գալիս են, անում են, ընդամենը մի ժամ հետո նորից նույն տեղերում են, խանգարում են շինարարական աշխատանքներին իրականացնել։ Այս պահի դրությամբ արդեն առևտրականներին մի բազմից է զգուշացվել, ելի է զգուշացվել, արդեն Երևանից մայթերը ազատ են, շուկայում առաջարկվել է տեղ, որ նոր մասնավոր շուկայի կնեն իրենց առևտուրը կազմակերպեն, ինչպես մնացածները։ Պողոտայի արտաքին լուսավորությունը ևս նորն է լինելու, 98 հենասյուներ են տեղադրվելու, բայց լուրջ դժվարություններ կան վերգետնյա մալուխները ստորգետնյա անցկացման աշխատանքներում։ Ոչ միայն փողոցի արտաքին լուսավորվածության, այլ նաև բաժանորդներին նոր հաշվիչներ տեղադրելու, միացումների տեղերը փոխելու, ձևերը փոխելու գործունեություն կա, որը էլ նորից էլ են շուկայի խառը հատվածում է։ Պատմական միջուկի 7 փողոց, 1 պողոտա և Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու բակի ամբողջական բարեկարգումն այս ծրագրում է։ Ընդհանուր արժեքը ավելի քան 4 միլիարդ դրամ։ Հաղթանակի պողոտայի աշխատանքները նախանշված ժամկետից ուշ կավարտվի, այսինքն մինչև տարեվերջ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։